մի հարց ունեմ, տվել են բոլորին ուրեմն զինվորական ընկերներին, տեսեք, Գարիկ ջան, ուրեմն ինչպես է 16 թվականին, դու դրան ես մասնակցել ես գիտեմ, 16 թվականին կրկին իրանք նույն ուղղություններով ճեղքել էին, հա, Թալիշ էին մտել, տատիկ պապիկին, Խալափյան, Վալերիկին, բանին, իմ շատ Խալափյաններին, այո, Խալափյան, տատիկ պապիկին էին սպանել եւ հետո դրանց բոլորին ես իրանց դիակներն նկարանել եմ, այդ բոլոր սպանողներին իհարկե տղերք հետո 71 դիկի դիմաց վերացրել էին եւ Վարազաթումբը, հա, Լալաթեփ էին ասում, Սոնայալը, հա, եւ այդ ուղղությամբ էին ճեղքել։ Այս անգամ էլ կարելի ասել ճեղքումները հետևել է, բացառությամբ որ այս անգամ մատակից եկան հասան իրան եւ ընդեր էլ ճեղքումը ավելի խորը եղավ։ Բայց ֆրոնտի հաշվենք դա 10-15%։ Հիմա գնանք սկսենք Խարվաճարից։ Խարվաճարը պահվեց, հաթելքը պահվեց։ Երնիկներում բարձր լեռնային գոտիները բոլորը Երնիկներում միայն Արեգասարը ընկավ, էդ էլ ես անպայման Ջալավյան Կարեն հետ խոսեմ, էդել են ուրեմն խեղաթյուրված պատմությունները պատմում եւ իրական պատմությունը կգրանցենք, այսպես կմնա ոնց որ սա կմնա պատմության մեջ, որպեսզի հետագայում մեր սերունդները իմանան իրականում ինչ է։ Էդել Արեգասարն էր, մատավեսը ընկել էր, որ կարող նույնպես չընկներ, մատավից հետո գալիս է արդեն Մարտակետի շրջանում առաջ խաղացում չկար, ակնայում չկար, բանում ինչա, միջև Ասկերանում չկար, գնում ենք Մարտունի 3 չկար, Մարտունի 2-ի վերջից դեպի Հասրոս նորին հա սկսել էր եւ ջրականում էր եկել էին առաջ, բայց դեռ պայքարը գնում էր կռվում էին։ Այսինքն ֆրոնտի հիմնական մեծ հատվածը պահված էր։ Ինձ ես հարց եմ տալիս։ Եթե այդտեղ մենք այն հատվածներում, ոնց որ դու ասեցիր, որ ծիծիկներից պատրաստ էիք հարցակել, այն հատվածներում, որտեղ մեր առավելություն ունենք, դա ամսի գիտեք քանիսին, ամսի 20-30-ին խոսքի ամսի 20-ին 30-ին, հա, մենք պատրաստ էինք արդեն հարձակում։ Խարվաճարում ամսի 10-ից հետո հիմնականում հրետանին էր նրանց աշխատում եւ ինքնաթիռները եւ բեսպիլոտիկները այլ բայց իրանց հետեւած ոչ մի մեռած վիճակում է վախեցած վիճակում հիմա ես ինձ միշտ հարց եմ տալիս եւ ես հարց տալիս եմ իմ ռազմական ընկերներին եթե այդ հատվածներում որտեղ որ մենք ունենք առավելություն մենք անցնենք հակահարձակման։ Իրանք ստիպված են հատվածներում, ասենք ջրականում եւ մատաղի ուժը թողելու են գային։ Պետք է բացազատվեն, ճիշտ է։ Բացազատվեն։ Իսկ իրանք էստեղ ընդհանրապես հրետանիով ինքնաթիռներով ուրեմն բայց հիմնական ուժերը տեղափոխել են այնտեղ։ Ես հենց դրա, իմ միտքը հենց դրա համար է եղել։ 10 անօթաչուից գոնե 2-ը 3-ը կբերեին այստեղ։ Այո, անպայման։ Այսինքն տղերքի վրայից որ այդքան անցկացնել, ինչ-որ թեթևացնել անպայման, բամար խնդիրը հենց դա էր, ես ու Իլիցյանը, որ էդի պայմանավորվել էին, մենք էդ էինք ուզում, բայց մարդ չկար, մարդ կար է, արշակ, կռվող չկար, մարդ անտառները լիքն էր մարդու։ Գարիկ ջան, այդ մարդիկ նույն 16 թվականի մարդիկ չէին։ Բա ոնց եղավ 16 թվականին մի հատ դեզերտիր չունեցան, դու չես կարծում, որ դա կախված էր վատ հրամանատարությունից։ Դա կազմակերպվածությունից, այսինքն գերագույն գլխավոր հրամանատարի դա կազմակերպելուց է, եթե զորքին, դիպոյ զորքին հրամանատարը պետք։ Իհարկե։ Եթե հրամանատար չունեն, այդ զորքը ինչ շատ անօքեյ է, բարդակ է դառնում։ Ամենքը իրաց, ասինքն ինչա նշանակում օրինակ ես չեմ հաշտում մինչև հիմա եմ մտքետ, օրինակ Երևանում շատ մարդիկ կան, ախպեր անհնարին էր դիմակայելը բեսպիլոտի Ես չեմ հաշտում, ոնց ասեմ, ռուսերեն լավ խոսք կա, մինչև ես չեմ ասի, բայց հասկացողները կհասկանան, էլի պլախոմը տանձորը հասկանում դա անեկդոտ է այդ ամեն ինչ, այդ նույն բեսպիլոտնիկները Խարվաճարում էլ է եղել, այդ նույն բեսպիլոտնիկները Հաթերքել է եղել, ամեն տեղ եղել
Ակնայում էլ եղել, Մարտակերտել եղել, ինչա նշանակում բեսպիլոտնիկը կյանքում մի հոգու համար բեսպիլոտնիկ չեն գցի։ Կամ ասում են դաշտավայր, Մարտակերտը դաշտավայր չի, Ակնան դաշտավայր չի։ Դաշտավայր հիմեն եմ ես սարի քյալին, իշկապոն է դաշտավայր, սարի քյալին իններից տեն։ Դե հենց խոսքը այդ մասն է։ Այսինքն պլանավորած ինչ-որ ձև մարդկանց հետ էին պահում արձակումից, որտեղ ինչպես որ շատերս կասկածում են, սա պլանավորված պարտություն է։ Ես համոզվել եմ իմ կյանքի բերումով, ես 15 տարեկանից ծառայել եմ մինչև 50 տարեկանից, ես իմ ամբողջ այդ անցած ուղին, ամբողջ այդ լեգենդար հրամանատարների հետ ես բոլորի շփի, ես եկել եմ այն կարծիքին, որ հային երբեք թուրքը չի կարող հաղթի, հային միայն հաղթում է հայը, դավաճան հայը, всё, կամ հայախոսը, օրինակ հայախոս կա, էլի պարտավորության թուրքը լինի, հայկա թուրքից փիսնա։ Էդի հայ չի, հայախոս։ Էլի վերջը Հայերեն խոսում է, կարող է անուն էլ։ Բայց ուզում ես համոզվել եմ, որ եթե մեզ սպայկա ունենանք, սպայկա, մեզ ինչա նշանակում, մեր 93 թվին ես հիշում եմ, մեր այն վաղտ ես փոքր էի, բայց այն վաղտ դե մեծ ու քիչ տարբերություն ուրիշ ձև էր հարգանքը, այն վաղտ ես սենց կոպիտ ասած բերանց բա սպասում էի տնամ ջոկատ հրամանտար ինչ ասում, որ անեմ, հա սենց փռում էի կողր, որ մի բան ասի անենք, հասկանում եք, բայց հինի տես չէ, հինի եկել են հասել Աշարջան, մարդկը կամավոր Երևանից հասել է Քարվաճար, բայց ծառի տակից դույր, մտել է մի հատ ծակ ու դույր չի եկել։ Ես ասում եմ, մարդիկ միշտ նույնն են, այդ նույն մարդիկ 16 թվականին կրվել են։ Որովհետև ղեկավարող ճիշտ կազմակերպող չէ։ Ճիշտ կազմակերպող Գրեթե կազմակերպող չի։ Այսինքն ինչան իմ զորքից օրինակ Աշրջան։ Ինչ է նշանակում հավաքվեք, ջոկատ կազմեք, ամեն մեկի մի հատ ավտոբուս, այդ մարդը ոնց կրվի, արի ճիշտ խոսա։ Հա, այդ պահին ես օրինակ այդ պատերազմի պահին ես եղել եմ հետախուզության սպա, չի հավաք սպա։ Օրինակ իմ զորքից ամբողջ հետախուզության զորքից երևի Հայաստանում ու Ղարաբաղում միակ ստորաբաժանումն է, որ իր խնդիրը կատարել է 100% լիարժեք ու ոչ մի զոհ չեն տվել։ Տվել է մեկ թեթև վիրավոր։ Այսինքն ինչա նշանակում ու 20 հոգով կամ 30 հոգով ինչա նշանակում լսնես մի հատ 66-ի կամ մի հատ Ուրալի մեջ ու այդ բեսպիլոտնիկը զոդից մինչև Քարվաճարի մեջը վերահսկելով կյա ու դու դեպին չեք ասում, ինչա նշանակում դու գիտես, որ եթե բեսպիլոտնիկը այդ նույն 20 հոգին իջեցնում ես ավտոյից, իրարից ամեն մեկը 50 մետր հեռավորության իրա քայլում։ Հələ տեսնամ մի հոգ, որը թուրքը ապուշ չի, ասենք քանի $100,000, միլիոն դոլարանոց էդի զենք է, էնի մի հոգ, որը իր վրա խիչի բեսպիլոտնիկ եկել, որովհետև հիմնականում մենակ է, կամ պատալով մի հոգ է։ Հենց քո ասացի վրա ես օրինակ բերեմ։ Թալիշում։ Ուրեմն ավտոբուսով եկան հասան այդ ՀԴԿ կամավորական խումբեր։ Հին ասեցին 5 կրվողներից են 90-ականների եւ երբ որ պետք է իրան գնային մարտական դիրքեր հասնեն, կրում էր գնում, ապսի 3-ներ կամ 4-ներ։ Այս տղեկ հրաժարվեցին բամենք վիզա են, ծանր է եւ այլն մեզ ավտոբուսով։ Հետո մի ավակ լեյտենանտ էր պատասխանատուն։ Այս ավակ լեյտենանտը ես գիշերը եկել էի հանգստանում էի։ Մեկ էլ լսեցի, որ վիճաբանություն ա գնում։ Դուրս եկա տեսնեմ ինչ ա կատարում, այլ ավակ լեյտենանտը խոսում էր այս եկած ավտոբուսի, ասած մեջներից ամենաաշխուժի հետ։ Սա էլ ոնց որ դու ինչ ես հասկանում բան, գորգորում էր ավակ լեյտենանտի վրա, որ մեզ մի թողես ավտոբուսով գնանք հասնենք։ Լեյտենանտը բացատրում էր, որ եթե ստեղից 5 կիլոմետր պիտի քայլեք այո, բայց դա ձեր ամոթանության համար է։ Եթե ավտոբուսով գնաք, ձեզ խփել է։ Եվ այդ ժամանակ արդեն բանը խփել էր Սիսանի ջոկատի, որ ավտոբուսը նոր կապ կանգնեց, Սիսական ջոկատին ու թոքի զորի։
Չէ, բանը։ Թալիշուն է, հենց թալիշի հետևել։ Ներքև եկան, կամեցին ավտոբուսով 16 թվին։ Էդի առաջի անգամ որ օգտագործեցին, դա չգիտեինք էլ էդ ինչա։ Անունը որ դրեցին կամիկաձե ջան։ Այսինքն այդ դեպքից հետո էր, եւ այս ավակ լեյտենանտը այդ դեպքը տեսնելով թույլ չէ տալի, որ ավտոբուսով շարունակեն ճանապարհը։ Մտածել է, որ իրանք թիրախ են դառնում ու բոլորը միասին կարող են զոհվել։ Այս մարդիկ էլ վիճում էին լեյտենանտի հետ, որ մենք այդքան քայլողը չենք դիզայնում եկում, ես խառնվեցի այդ լեյտենանտի ոնց որ ասած, ետս մի հոգի այդ քնածներից արտնացավ եկավ, էլի 5 կրողներից է թե ինչ էր։ Մի խոսքով սրանց ուրեմն ասեցին, եթե չեք ուզում նրանք, ուրեմն հետ եք դեպի։ Ինչքան էլ որ կարիք կար մարդու, այդ լեյտենանտը, այդ ավակ լեյտենանտը ապրի ինքը։ Հա ճիշտ է։ Ինքը այդ մարդկանց փրկեց պաստորեն։ Հիմի օրինակ Զաքարյան ջան, հասարակ բան, օրինակ Քարվաճարում այդ Քյավառի ջոկատը տվին իմ տրամադրության տակ, չէ՞։ Հա։ Հրամանատարը պատերազմի կեսից, չէ՞, Քյավառի ջոկատը շղթան գրավելուց բանից հետո Քյավառի ջոկատը տվավ իմ տրամադրության տակ, ասես Գարեջան, քինավերցուրը այդ ջոկատը քո տրամադրության տակ է, ու հետախուզության քո տրամադրության տակ, տար որտեղ գտնում ես պետք է, տար ընդե։ Ես էլ ապեր այդ տղերքին հավքեցի սավին, մոտավոր մի 15 րոպե զրույց արի բոլորի հետ, տեսավ շատ լավ մարդիկ են, շատ լավ տղերք են, հայրենասեր, ընտիր ամեն ինչը տղին, բայց ես տեսա, որ այդ մարդկանց եթե ես տանեմ առաջնագիծ, դրանց 50-60% կոտորվելու են անտեղի։ Որտեղ պատրաստ չեն։ Հա, որովհետև իրանք այդ աստիճանի պատրաստ չեն, որ իրանք լոտնալով բոյի մտնեն, ճակատ, իրանք պատրաստ չեն դրան, իրանք չեն էլ պատկերացնում դա ինչա։ Ստիպված բերի սաղ թիկունքային որսասարի, մեկ է Լևի ձորը, Լևի թևի, որ դեպի բանը աղդապ Բերի սաղ թիկունքային ճանապարհները, կծանները, սաղ փկեցի արահետերը։ Իրանց օգնությամբ բերի խմբեր կազմեցի 10 հոգանոց, ամեն 10 հոգու վրա ես եմ նշանակել կոնկրետ մեջներից մեկին, ասել եմ դες 10 հոգու հրամանտա։ Տարել եմ 10 հոգանոց խմբեր թիկունքային բոլոր ձորերը փակել, ու այդ ձորերը ոչ մի թուղթ չի կարողացել անցնել։ Այսինքն մսաղացի չես տարել տղեկ։ Հա, հիմի ես նայ թիկունքային այդ պոստերը, եթե ես այդ ձորերը փակած չլնեի, այդ ձորերով կայարան իրենք մտնեին, մր գոսպիտալներ, մր սանչացնել, վերացնեի։ Փաստած այդ մարդկանց տարել եմ կայացրել, ասել եմ, սեր ձորը տենում ես, ստով ով գալիս է կրակում ես, всё։ Բա որ հայ ունի, ասել եմ կրակում ես, դա ով հայ չպիտի կե։ Հա, դա ինչ կա։ Դա ով հայ չի կարող է։ Всё։ Դա մտչևերջը մարդիկ տերել են իրենց համխնդիրը կատարած, համր բոլորը սաղ սալամատ քյացել են իրենց։